Առաջիկա խորհրդարանական ընտրություններում ամենաընդգծված արևմտամետուժը Ազատ դեմոկրատներ կուսակցությունն է։ Կուսակցությունը հայտարարում է, որ ընտրվելու դեպքում Հայաստանը դուրս է բերելու Ռուսաստանի կողմից ղեկավարվող Եվրասիական տնտեսական միությունից և վերանայելու է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում երկրի անտամակության ձևաչափն ու համաձայնագիրը։ Կուսակցությունը նաև հայտարարում է, որ Եվրոպական միության անտամակությունը ձևակերպելու է որպես ռազմավարական տեսլական։ Մենք կարող ենք Հայաստանը միասին առաջնորդել դեպի Եվրոպական ընտանիք։ Եղեք ազատ և դեմոկրատ։ Ազատ դեմոկրատներ կուսակցությունը ստեղծվել է 2011 թվականի մայիսի 22-ին։ Կուսակցության հիմնադիրներից է Խաչատուր Քոկոբելյանը, ով մինչ այժմ կուսակցության նախագահն է։ Քոկոբելյանը 2002-ից 2010-ը հայոց համազգային շարժման կուսակցության վարչության փոխնախագահն էր։ 2008-ի նախագահական ընտրություններում նա սատարում էր առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ 2010-ին սակայն նա դուրս եկավ ՀՀՇ-ից։ Խոսվում է, որ Քոկոբելյանը դուրս գալով ցանկանում էր պարակտել հայազգային կոնգրեսը։ Այդ խոսակցությունները նա համարում էր մտածածին ու իմաստազուրկ։ Հակասությունները ակնհայտ հրշում եղել են մոդեցումների գաղափարական հենքի վրա։ Մենք ազատականներ ենք, ազատ դեմոկրատներ, մենք մեր հայացքները չենք փոխել։ Ես ինքս այն ժամանակ էլ հրշում բազում անգամ նշել եմ, որ պրոբլեմներ եմ տեսնում մարդավարության, ռազմավարության հետ կապված, մեթոդաբանության հետ կապված։ Ազատ դեմոկրատների նախագահ Խաչատուր Քոկոբելյանի անվանը կարելի է հանդիպել WikiLeaks-ի կախնազերծած փաստաթղթերում։ Դրանցից մեկում օրինակ նա Հայաստանում ԱՄՆ դեսպանատան քաղաքական բաժնի ղեկավարն ասել էր, որ Ղարաբաղյան հարցով ԵԽԽՎ-ի Հայաստանի վերաբերող բանաձևերից մեկի ընդունումը կարող է ազգայնական մեծ հակազդեցություն առաջացնել ընդդեմ Սերժ Սարգսյանի, ինչով ոգևորությամբ է ընդունվել Հայազգային կոնգրեսում, քանի որ դա նոր լիսկ կհաղորդեր ՀԱԿ-ի հակակառավարական գործունեությանը։ Դերևս ՀԱԿ-ի կազմում Քոկոբելյանը դա համարում էր քստմնելի ցինիկ ու Հայաստանի շահերին հակասող։ WikiLeaks-յան մեկ այլ փաստաթղթով Քոկոբելյանը ԱՄՆ դեսպանատան ներկայացուցիչներին տեղյակ է պահել Երևանի հավաքանու ընտրություններում կոնգրեսի ներսում մտածող բանակցությունների, մասնավորապես ՀԱԿ ժառանգություն հարաբերությունների մասին։ Ես հպարտ եմ, որ հայկական ժամանակը տպեց WikiLeaks-ը։ Իհարկե WikiLeaks-ը չափորոշի չեմ համարում։ 2012-ի մայիսի 6-ի խորհրդարանական ընտրություններին միասին մասնակցելու համար նորաստեղծ ազատ դեմոկրատները բանակցություններ սկսեց ժառանգության հետ։ Արդյունքում ստեղծվեց միասնական ցուցակ։ Ցուցակը գլխավորում էր ժառանգության նախագահ Ռաֆի Հովանիսյանը, երկրորդ տեղում էր Խաչատուր Քոկոբելյանը, հավաքելով մոտ 87,000 ձայն։ Ժառանգությունը խորհրդարանում ստացավ 5 մանդատ։ Դրանցից երկուսը բաժին հասան ազատ դեմոկրատների երկու անդամներին՝ Խաչատուր Քոկոբելյանին ու նախկին արտգործնախարար Ալեքսանդր Արզումանյանին։ Ընտրություններից մի քանի ամիս անց ազատ դեմոկրատների 8 անդամներ, այդ թվում վարչության և հիմնադիր անդամներ, դուրս եկան կուսակցությունից։ Ավելի ուշ տապալվեց նաև ազատ դեմոկրատների ու ժառանգության համագործակցությունը, պատճառը պայմանավորվածությունների խախտումն էր։ Ռաֆի Հովանիսյանն ասում էր, որ ինքն ու Քոկոբելյանը պետք է վայրտնեն մանդատները իրենց տեղը զիջելով երիտասարդներին։ Եվ դա անելու եք միասին։ Հովանիսյանը վայրտնեց մանդատը, իսկ Քոկոբելյանը ոչ։ Նա ավելի ուշ դուրս եկավ ժառանգություն խմբակցությունից, պահպանելով մանդատն ու մնալով անկախ պատգամավոր։ Պարոն Քոկոբելյանը, ես կարող եմ այսպես խորհուրդ տալ, փոխանակ այդպիսի ինչ-որ պատճառներ գտնեն, ինքը ուղղակի հասկանա, որ եթե մարդը ինչ-որ բան է պայմանավորվում, ինքը պարտավոր է դա անել, և նույնիսկ այդքան կամք չունի, քաղաքական ուժ չունի, որ վերցնի իր վրա պատասխանատվությունը, և փորձում է սա դարձնել միջկուսակցական հարաբերությունների խնդիր։ Եթե այս դեպքում Ռաֆի Հովանիսյանը պատրաստում է գնալ նախագահական ընտրությունների, այդ դեպքում ինչին էր պետք այս արհեստական իրավիճակը ստեղծել և փորձել տարբեր մեկնաբանություններով հասցնել այն աստիճանի, որ տեղի ունենա այս տրոմը։ 2013-ին ազատ դեմոկրատները լքեց նաև նախկին արտգործնախարար Ալեքսանդր Արզումանյանը։ 2013-ի նախագահական ընտրություններում ազատ դեմոկրատները չսատարեց տեխնացուներից ոչ մեկին ու ոչ էլ առաջադրեց սեփական տեխնացուին։ Իսկ այ 2015-ի սահմանադրական փոփոխությունների ընթացքում ազատ դեմոկրատները հայտարարեց, որ դեմ է դրանց։ Խաչատուր Քոկոբելյանը Սերժ Սարգսյանին հանդիպողների մեջ էր, սակայն նա խորհրդարանում չքվեարկեց սահմանադրության նախագծին։ Ես իմ քվեարկությանը չմասնակցելով իմ վերաբերմունքն եմ արտահայտում այն փաստաթղթի, որ այսօր քվեարկվում է, եւ այն պրոցեսին, որի մասը չեմ ուզում կազմեմ։ 2016-ի նոյեմբերին կուսակցությունից քաղաքական պայճառներով դուրս եկավ փոխնախագահ Անուշ Սետրակյանը։ Խաչատուր Քոկոբելյանի անունը կապվում է մի շարք բիզնեսների հետ։ Մասնավորապես նրա ընտանիքին է պատկանում Energycog ձեռնարկությունը, որը հեկեր է կառուցել Աղստեր և Խաչապյուր գետերի վրա։ Քոկոբելյանին էր պատկանում նաև Arctic Tuff ընկերությունը, որը սակայն ցնցակացել է ու պարտքեր կուտակել։ 2012-ի տարեվերջին նրա հայտարարագրած դրամական միջոցները կազմում էին
21 միլիոն դրամ, 2015-ի տարեվերջին 26 միլիոնից ավելի։ 2012-ից ի վեր Կոկոբելյանը կողմ է քվեարկել ազգային ժողով ներկայացրած օրինագծերի 46%-ին դեմ 13%-ին, իսկ քվեարկությունների 25%-ի դեպքում նա բացակայել է։ Առաջիկա խորհրդարանական ընտրություններում Ազատ դեմոկրատների ցուցակի երկրորդ համարը նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն է։ Ցուցակի առաջատար տեղերում են նաև ժառանգության նախկին առանցքային անդամներ Ստեփան Սապարյանն ու Անահիտ Բաղշյանը։